Բարի երեկո եւ բարի գալուստ երկիրն այսօր իր հյուրասրահ տաղավարում այժմ իմ զրուցակիցներն Աշահինյանի անվան ֆիզիկա-մաթեմատիկական դպրոցի մաթեմատիկայի ուսուցիչ միջազգային օլիմպիադայում Հայաստանի թիմի ղեկավար Սուրեն Գրիգորյանը եւ նույն դպրոցի մաթեմատիկայի դպրոցի 10-րդ դասարանի աշակերտ մաթեմատիկա օլիմպիադայի բրոնզե մեդալակիր Վահրամ Ասատերյանը բարի երեկո եւ շնորհակալություն մեր խնդրանքը չմերժելու համար։ Նախ ընդունեք իմ շնորհավորանքները ձեզ առաջին հերթին որպես ուսուցիչ ձեր ցաների հաջողության համար եւ քեզ որ կարողացել ես միջազգային այդ օլիմպիադայում բրոնզե մեդալակիր դառնալ։ Խոսենք ընդհանուր վիճակագրական պատկերից Հայաստանը քանի մասնակցով էր մասնակցում օլիմպիադային եւ քանիս նրանցից վերադարձան մեդալներով։ Հայաստանը Ժաուտիկովյան 16-րդ օլիմպիադային մասնակցում էր ընդհանուր քանակությամբ 26 աշակերտներով, որոնցից 18-ը մեդալներով են վերադարձել։ Ֆիզմատ դպրոցը ներկայացված էր 16 աշակերտներով, որոնցից մեդալի են արժանացել թվով 12-ը, քվանտը 10 աշակերտով, որոնցից մեդալ են նվաճել 16-ը։ Ունենք արդյոք պատկեր, թե քանիսն են ոսկի ստացել, քանիսը արծաթ եւ քանիսը բրոնզ։ Մեկ ոսկե մեդալակիր ինֆորմատիկայի առարկայի գծով քվանտ վարժարանից, արծաթե մեդալակիրների քանակը մաթեմատիկայից երկու արծաթ ենք նվաճել, բրոնզների քանակը կարող եմ ասել եւ 5 բրոնզ մաթեմատիկայի առարկայից։ Բավականին դժվար ճանապարհ անցանք, բայց միևնույն ժամանակ հաճելի կարծում եմ։ Թեստերի մասին եթե փորձենք խոսել, այնտեղ դժվարություններ առկա են եւ կարողացաք դրանք հեշտ հաղթահարել։ Յուրաքանչյուր օլիմպիադայում էլ առկա են դժվարություններ, սակայն եթե մինչև այդ ճիշտ ես պատրաստված եւ ճիշտ ուսուցիչների կողմից ճիշտ թեմաներ են ուսումնասիրված, կարելի է գրել, կարելի է լուծել յուրաքանչյուր խնդիր։ Այս օլիմպիադան չեմ կարող առանձնացնել որևէ շատ բարդ խնդիր, բոլոր խնդիրներն էլ լուծելի էին, սակայն հանգամանքների բերումով ստացվել է այն, ինչ որ ստացվել է, բայց դժվարությունները կարծում եմ կարողացա հաղթահարել։ Հաղթանակը սպասված էր քո կողմից։ Ես սպասում էի հենց գրեթե այս արդյունքը, կցանկանայի իհարկե արծաթ վերել, բայց կարծում եմ, որ այս արդյունքն էլ ևս լավ է։ Եթե փորձենք ընդհանուր վիճակագրական պատկերից խոսել, Հայաստանը առաջին տարին չէ, որ մասնակցում է այս օլիմպիադային։ Կուզենայի ներկայացնենք, որ թվականից ենք սկսել մասնակցել եւ նախորդ տարիներին ինչ հաջողություններ ենք արձանագրել։ Նշեմ, որ Ժաուտիկովյան օլիմպիադան ռեյտինգով միջազգային օլիմպիադա է համարվում 2005 թվականից սկսած, այսինքն բացման տարվանից սկսած Հայաստանը մասնակցում է։ Ընդհանուր քանակությամբ մասնակցության տարիներին նվաճել ենք 7 ոսկի, 36 արծաթ եւ 43 բրոնզ, այսինքն երեխաները երբեք դատարկաձեռն չեն վերադարձել։ Ինչպես են ընտրվում աշակերտները, ովքեր մասնակցելու են այդ օլիմպիադաներին։ Հիմնականում ընտրությունը կատարվում է հանրապետական օլիմպիադայի արդյունքներից ելնելով, որից հետո լրացուցիչ հնարավոր է 2-3 մրցույթի ևս մասնակցեն վերջնական կազմը ընտրելու համար։ Երկար ճանապարհ է անցնում մինչ Ղազախստան հասնելը։ Ինչ արդյունքներ, ինչ պարապմունքներ կամ ինչ օլիմպիադաների եք մասնակցել։ Նախ ասեմ, որ կատարվում են խմբակային պարապմունքներ մեր ուսուցիչների հետ շաբաթը 1-2 անգամ, իսկ օլիմպիադաներից Հայաստանի ներսում կարող եմ նշել, որ անցնում ենք բոլոր այն օլիմպիադաները, որոնք բոլոր դպրոցների աշակերտներն են, դպրոցական, այնուհետև լավ արդյունքի դեպքում մարզային եւ հանրապետական օլիմպիադաները, այնուհետև արդեն լրացուցիչ ընտրական փուլերը։ Որքանով տեղյակ եմ, սա քո առաջի բրոնզը չէ, որովհետև նախկինում ևս մասնակցել ես օլիմպիադաների եւ կրկին ունեցել ես հաջողություններ։ Այո, մասնակցել եմ Կովկասյան մաթեմատիկական օլիմպիադային, որ անցկացվում էր Ռուսաստանում, այնտեղ ևս բրոնզ եմ բերել եւ մասնակցել եմ Իրանյան օլիմպիադային, այն յուրաքանչյուր երկիր անցկացնում էր իր ներսում, սակայն արդյունքները հրապարակում էր Իրանը, այնտեղ արծաթ եմ վերցրել։ Հասկանալի է։ Եթե փորձենք խոսել մաթեմատիկա, ֆիզիկա, ինֆորմատիկա առարկաներից, ապա արդի տեխնոլոգիաների դարաշրջանում, արդյոք այս առարկաները շարունակում են իրենցից հետաքրքրություններ կայացնել։
Միանշանակորեն ոչ թե այս առարկաներն են շարունակում իրենցից հետաքրություն ներկայացնել, այլ ինձ թվում է, որ ներկա ժամանակահատվածում պահանջված առարկաների հիմնական երյակն է, որը այսօր և արդիական է, և երեխաների հետագայում արտասահմանում կրթությունը շարունակելու տեսանկյունից, գիտության բնագավառում դրսևորվելու տեսանկյունից, ռազմարդյունաբերության, տնտեսագիտության ոլորտում նորանոր նվաճումներ կատարողները հիմնականում մաթեմատիկներ, ինֆորմատիկներ կամ ֆիզիկներ են բազային կրթությամբ։ Ես որքանով հասկացա, 10 քվանտից էին 16-ը ֆիզիկա-մաթեմատիկական դպրոցից, ճիշտ եմ հասկանում։ Հանրակրթական դպրոցներից ինչու չունենք մենք արդյունքներ ավելի հաջողություն հասած երիտասարդների, ովքեր կհամալրեին մեր այս մեդալակիրների ցանկերը, կա պատկերացում։ Օլիմպիադայում նման հաջողությամբ դրսևորվելու հիմնական մեխը հանդիսանում է այն, որ ֆիզմատ դպրոցում անց են կացվում օլիմպիական խմբակներ մատնանշված առարկաներից, օլիմպիական խմբակները մարզում են հանրապետությունում ճանաչված մասնագետներ, գիտնականներ, որոնք նաև դասավանդում են ֆիզմատ դպրոցում, ինչպես բարձրագույն որակավորման կոմիտեի նախագահ պարոն Սմբատ Գոգյանը, գիտությունների թեկնածու ֆիզմատ դպրոցում մացմաց կայուսուցիչ Տիգրան Մարկարյանը, մանկարժական համասանի հանրաշվի ամբյոնից Գուրգեն Ասատրյանը և այլոք, որոնք իրենց ներդրումն են ունենում և բարեխիղճ աշխատանքի շնորհիվ կարողանում ենք ունենալ նմանատիպ արդյունք։ Որքանով հասկանում եմ, մաթեմատիկա առարկան քեզ համար առաջնային է բոլոր առարկաներից, երբ հասկացար, որ բոլոր առարկաներից առաջնային է դասում ես հենց այս առարկան։ Նախասեմ, որ դեռ փոքր հասակում, փոքր ասելով նկատում եմ 4 դասան, 3 դասան, իմ մաթեմատիկայի ուսուցիչը շատ հետաքրքիր էր բացատրում դասերը և սերը առաջացավ հենց ուսուցչի վերաբերմունքից, հետագայում արդեն, քանի որ ստացվում էր մաթեմատիկա առարկան որոշակի առումով լավ և ուսուցիչն էլ հետաքրքիր էր մատուցում առարկան, որոշեցի շարունակել հենց մաթեմատիկայով, իսկ սերը առաջացավ, կարող եմ ասել, 4-5 դասանում, իսկ հետագայում որոշեցի ընդունվել ֆիզմատ, քանի որ այնտեղ կարծում էի, որ մաթեմատիկան հիանալի մակարդակում է գտնվում, և հաջողվեց, և չեմ զղջում։ Առաջկա պլանները որոնք են քո։ Ասեմ, որ առաջիկայում այս շաբաթը տեղի ունենալու մարզային փուլը մաթեմատիկա առարկայի, ցանկանում եմ լավ արդյունքի հասնել այնտեղ, որպեսզի մասնակցեմ հանրապետական փուլին, ինչից հետո հանրապետական փուլում դիպլոմագիրները մասնակցում են լրացուցիչ ընտրական փուլերին միջազգային օլիմպիադայի համար, նպատակս անցնելն է միջազգային օլիմպիադա։ Այսօր դպրոցներում համապատասխան սանդղակի վրա է գտնվում մաթեմատիկա կամ ֆիզիկա առարկայի մատուցումը աշակերտներին, թե կարելի էր ավելի շատ ժամեր ներկայացնել կամ վերանայել ծրագիրը։ Ինձ թվում է, հանրակրթական ծրագրերի մաթեմատիկայի տեսանկյունից կարող եմ ասել, վերանայման խնդիր ամեն դեպքում կա, բայց ամեն դեպքում Շահինյանի անվան ֆիզմատ դպրոցը հնարավորություն տալիս է օգտվել նաև այլ գրականություններից գիտելիքի հարստացման համար համապատասխան։ Որքանով հասկանում եմ, Ղազախստանում նաև առաջադրանքները ոչ հայերեն էին։ Առաջադրանքները թարգմանվել էին հայերեն Գրիգորյանի կողմից և այլ մասնագետների կողմից։ Այսինքն 16 երկրի ներկայացուցիչների համար մոտ 600 ներկայացուցիչ մասնակցել է, յուրաքանչյուրի համար թարգմանվել է իր լեզվով։ Այո, և միաժամանակ ներկայացվել է և մայրենի լեզվով, և ռուսերենով, անգլերենով և ղազախների լեզվով։ Այդ դեպքում որքանով է պահպանվել գաղտնիության, այսպես թեստերի գաղտնիության սկզբունքը։ Առանձնացված են եղել թարգմանողները աշակերտներից և առանձին մուտքերով են սպասարկվել դահլիճները։ Պայմանները ամեն ինչ ապահոված էին, որպեսի օլիմպիադայի մասնակիցը կարողանար կենտրոնանալ և իր աշխատանքի վրա ամբողջ իր ներուժը ներդնել։
Այո, պայմանները հիանալի են կենտրոնանալու համար, դասասենյակները հարմար էին, իսկ մինչ այդ մնալու տեղի պայմաններն էլ էին հարմար, ինչը նպաստեց Հայաստանի արդյունքի, հենց թեկուզ Հայաստանի արդյունքի լավ լինելուն։ Հասկանալի է։ Եթե փորձենք ամփոփել մեր զրույցը ու ներկայացնենք Օլիմպիադայի յուրաքանչյուր կետը, ապա դուք որպես թարգմանիչ, որպես թեստերին լավատեղյակ եսպես անձնավորություն, հատկապես կար ինչ-որ մի մաթեմատիկական ուղղվածության վրա, որտեղ ավելի շատ շեշտը դրված էր Օլիմպիադայում, թե ոչ։ Թեստը հիմնականում մաթեմատիկայի ոլորտում շեշտը դրված է լինում տրամաբանության վրա, ոչ այնքան բազային գիտելիքների լայն պաշարի, որքան որ տրամաբանության վրա հիմնականում։ Իսկ եղել են առաջադրանքներ, որոնց հետ դուք համաձայն չեք եղել և առաջարկել եք, որպեսզի այն փոփոխվի։ Ի վերջո, տարբեր երկրներում ուսումնական ծրագրերը տարբեր են և բավականին դժվար է հատկապես միջազգային օլիմպիադաների ժամանակ ներկայացնելը։ Միջազգային օլիմպիադաներում առհասարակ ժյուրիի կազմը ընտրվում է աշխարհի մասշտաբով ճանաչված մասնագետներից և չեմ կարծում, որ մինչ այժմ եղել է դեպք, երբ որ մասնագետի կողմից միգուցե ինչ-որ շատ քիչ քանակությամբ հնարավոր է պատահած լինի, բայց իմ պրակտիկայում դեռ չի եղել, որ անհամաձայնություն ունի առաջադրված խնդիրների հետ կապված։ Հասկանալի է։ Որոնք են ձեր առաջկա պլանները ձեր աշակերտների հետ կապված։ Աշակերտների հետ կապված փոքր տարիքային խմբերում մարզումների հետ կապված էլ ավելի շատ ացնել, որպեսզի նույնիսկ փոքր տարիքից ավելի լավ արդյունքներ գրանցենք հետագայում մեծ նվաճումներ ունենալու համար։ Շնորհակալություն ևս մեկ անգամ, քեզ էլ հաջողություն ենք ցանկանում մարզային փուլում, այնուհետև արդեն հանրապետական փուլում, և սպասում ենք նորանոր հաջողությունների։ Ձեզ էլ շնորհակալություն հրավերքի համար։ Շնորհակալություն ևս մեկ անգամ, իհեսնեմ տաղավարում զրուցում էին Արշահինյանի անվան ֆիզիկա-մաթեմատիկական դպրոցի մաթեմատիկայի ուսուցիչ, միջազգային օլիմպիադայում Հայաստանի թիմի ղեկավար Սուրեն Գրիգորյանի և նույն դպրոցի 10-րդ դասարանի աշակերտ, մաթեմատիկայի օլիմպիադայի բրոնզե մեդալակիր Վահրամ Ասատրյանի հետ։ Մնացեք մեզ հետ։